Փորձարկում ենք մինի անանաս եւ մանգուստին, մանգուստան, մանգուստուն։ Մի խոսքով, իմ սիրելի միրգը։ Մանգուստիներ ես առաջին անգամ փորձել եմ Բալիում, ու այնտեղինը ուղղակի աստվածային էր։ Եկեք հասկանանք, Հայաստանում ներմուծվածներն էլ է այդպես։ Ի դեպ, ասում են, որ եթե սրանք հաշվենք ու տեսնենք քանի հատ ա, մեջի դոլկաներն էլ է այդքան լինելու։ Մեջինը հենց 6 հատ ա, ուղղակի մեր մանգուստինը մի հատ խնդիր ունի։ Ինքը շատ կյանք տեսած ա։ Բայց եկեք փորձենք, ինչ պետք ա լինի, որ։ Չնայած նրան, որ մեր մանգուստինչիկները խանութում լավ երկար էին մնացել, բայց մեկը շատ համով են իրանք։ Ես միշտ մանգուստիները պատրաստ եմ գնահատել 10-ից լիմոն։ Հաջորդի մեր եթերում է փնջլոկ անանասը։ Հենց եկեք մեջտեղից է կտրենք, ուտենք։ Ինչ ձևականությունների հետևից ենք անում, եղբայր ջան։ Սովորական անանաս։ Ես անկեղծ ասած անանասները այդպես շատ չեմ սիրում, բայց մինին ինձ գրավել էր։ Միայն նրանով ա սովորականից տարբերվում, որ ինքը շատ cute ա։ Այսօրվա համար այսքանն էր։ Շնորհակալություն, որ մինչև վերջ նայեցիք, հետևեք ինձ, որ չկորցնեք, մեկ էլ կարող եք գրել կոմենտներում, թե ինչ մրգեր հաջորդ անգամ փորձարկեմ։